Այս պահին տաղավարում զրուցելու եմ Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման նախաձեռնող խմբի անդամ Արամ Պետրոսյանի հետ։ Բարի երեկո, պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Վաղ առավոտից լսում ենք ընտրախախտումների մասին, կասեք, եղել են խախտումներ, որոնք կարող են ազդել ընտրության ելքի վրա։ Ինչ ընթացք է տրվել դրանց։ Որպեսզի ընդհանուր գնահատական տանք կարող են ազդել թե չէ, եկեք մի փոքր էլ սպասենք, որպեսզի վերջնական արդյունքներ ունենանք եւ ամփոփենք նաեւ խախտումների թիվը, որպեսզի հասկանալի լինի դա կունենար այնքան մեծ ազդեցություն էական, որ կարելի է նաեւ այդպես ասել։ Այս պայդրությամբ բազմապիսի խախտումներ հայտնաբերված են, որոնց վերաբերյալ որևէ պնդումներ դեռևս չեմ ուզում անել, որովհետեւ դրանք բոլորը ենթադրյալ խախտումներ են, բայց բոլորը այն ինչ որ մեր դիտորդները հանդիպում են եւ իրենց թվում է որ դա խախտում է, բոլորը տեղադրվում են մեր էջերում Հայաքվեի, հետագայում մոնիտորինգ կանենք վերջնական եւ արդյունքները հաշվետվության ժամանակ ամփոփիչ հաշվետվության ժամանակ կներկայացնենք։ Խախտումները տարատեսակ են, բազմապիսի են, նույնիսկ մեր ասուլիսի ժամանակ հայտարարված եւ ֆոտո լուսանկարներով ցուցադրված խախտումները ցավոք սրտի մինչ այսօր չեն վերացվել 2 օրվա ընթացքում, խոսքը վերաբերում է գովազդային պաստառներին, տարբեր դեպքերին։ Կան ավելի լուրջ խախտումներ, որոնք ոչ միայն քաղաքացու խոսքը նախընտրական շրջանի թե արդեն նախընտրական շրջանի խախտումներ, որոնք մինչ օրս էլ չեն վերացվել, չնայած ասուլիսով էլ անդրադարձել ենք։ Այսօր էլ տեղի են ունեցել բազմաթիվ խախտումներ, այդ թվում ձեր նշած բոլոր դեպքերը, քանի որ հայտնի է, որ մենք բոլոր ընտրատեղամասերում ունենք մեր ներկայացուցիչները եւ հիմնականում 2 հոգով ենք ներկայացված, շատ քիչ տեղեր է, որ 1 հոգի է, այդ բոլոր խախտումներին մենք էլ ենք ականատեսը եղել եւ մեր էջերում տեղադրված են, բայց ելի կան խախտումներ, որոնց հիմա շատ չի ուզենա մասնավոր դեպքերին անդրադառնալ, որովհետև միգուցե մեզ որևէ բան այլ կերպ թվացած լինի եւ չեմ ուզենա մարդկանց որևէ գործողություն, որ միամտության կամ անզգուշության արդյունքում է եղել, այդ դեպքերին հիմա շատ անդրադառնամ, բայց կան ճճացող դեպքեր, որոնցից մի քանիսի մասին դուք արդեն արտահայտվեցիք։ Իսկ դրանց ինչ ընթացք է տրվել։ Մենք որպես դիտորդներ պարտավոր ենք հրապարակենք այս փուլում, եթե կենտրոնական ընտրական հանձնաժողովը իրավապահ մարմինները համապատասխան ընթաց չտան, կախված իրենց բնույթից մենք հետագա քայլերը կանենք։ Օրինակ, եթե տեսնենք, որ իրավապահ մարմինները նկատում են ենթադրյալ հանցագործության տարեր եւ որևէ միջամտություն չեն անում, ապա մենք ինքներս կմիջնորդենք, որպեսզի իրավապահ մարմինները համապատասխան վարույթներ հարուցեն։ Խոսեցիք նախընտրական շրջանի մասին, այո, ձեր նախքան քարոզարշավի ամփոփումը ասուլիսի ժամանակ նաև ներկայացրիք նախընտրական շրջանում տեղի ունեցած խախտումները, մի փոքր այդ մասին խոսեք, մասնավորապես ինչ խախտումներ եք արձանագրել եւ այդ ժամանակ դրանց մասին տեղեկացրել եք կենտրոնական ընտրական նախընտրական, այո, դե բաց մամուլով հայտարարել ենք, գրավոր չենք ներկայացրել, բայց երեք մեր հետ կապված այնտեղ վարչական նիստ կար, որի ժամանակ ես հարցրեցի, որ ովքեր են դիտել ձեզանից հանձնաժողովի անդամներից իմ ասուլիսը, իմ թիմի ասուլիսը եւ առնվազն պարոն Հովակիմյանը հանձնաժողովի նախագահան փաստեց, որ ինքը դիտել է, բայց օրինակ ես հենց այսօր իմ համար նորություն խախտումը, որ նախընտրական փուլին բնորոշ չէր ու արվել էր, դա ճանապարհային երթևեկության կանոնների այդ նշանների կամ յուղանունների այդ բաների վրա փակցված էին գովազդային պաստառներ տեխնացուների։ Նախկինում համենայն դեպս իմ փորձում չէի հանդիպել, այսօր գնացի տեղում ֆիքսեցի եւ վիդեո նկարանումալ են, նույնիսկ չգիտեմ մեր թիմը արդեն հասցրել է դա տեղադրի մեր կայքերում թե ոչ, բայց նույնությամբ փակցված էին։ Կամ օրինակ, որ մեկը մեկի պաստառները պատռում է, կամ իրենց պաստառը փակցում են մյուսինի վրա։ Նմանատիպ խախտումները շատ են, չնախատեսված վայրերում շատ են, եւ ցավալի է, որ
դրանով աչքի են ընկնում հիմնականում երկու ուժեր, հիմնականում երկու ուժերը մասում չեմ նշում անունները, քանի որ դեռևս ընտրությունների փուլում ենք եւ չլինի տպավորություն, որ որեցե մեկ ուժի ուզում եմ գովել կամ նրան հաշվին ուրիշին բարձրացնել։ Դրա համար այս բանը անվանական չեմ ասում, բայց ովքեր այս համայնքում են, ակնհայտ գիտեն, որ ուժերի մասին է խոսքը։ Պարոն Պետրոսյան, այդ օրերին որոշ դեպքեր են արձանագրվել, նույնիսկ դպրոցի տնօրենի են ձերբակալել։ Վարչական ռեսուրսի կիրառման մասին ինչ կասեք։ Վարչական ռեսուրս կիրառվելա ոչ միայն դպրոցի տնօրենի հետ կապված, այլ նաև մեկ այլ էլի ճչացող փաստ կա, երբ որ բազմաբնակարան շենքի պատին փակցվում էր տեխնացուներից մեկի պաստառը եւ լրագրողի կողմից տեսանկարահանված նյութում պարզ երևում էր, որ դա համայնքային տեխնիկա է այդտեղ օգտագործվում, իսկ աշխատակիցներն էլ հենց համայնքային աշխատողներ էին, որոնք իրենք շփոթում հայտնվելուց երևի չպատկերացնելով հարցադրման իմաստը կամ նշանակությունը, պարզ պատասխանեցին, թե իրենք որտեղի աշխատողներ են։ Ուզեմ հիշեցնել, որ դա եղել է աշխատանքային օր, հետևաբար համայնքային աշխատողները վճարվում են մեր նման քաղաքացիների վճարած հարկերով, եւ պարտավոր էին կատարեն այնպիսի աշխատանք, որը իշահ է համայնքի, ոչ թե համայնքի ապագա իշխանությունների տեխնացուների։ Իսկ դիտորդական առաքելություն իրականացնող խմբերը կարողացան վերահսկել վիճակը, հնարավոր եղավ դեմն առնել ու ինչ-որտեղ նաև կանխել ընտրախախտումները։ Ասեմ անկեղծ, որ թե նախորդ ընտրություններում, թե ներկա ընտրություններում, եթե մենք ուղիղ հեռախոսակապով կենտրոնական ընտրական հանձնաժողովին ներկայացրել ենք խախտումներ, չեմ հիշում դեպք, որ իրենք արձագանքած չլինեն եւ եթե իրենք էլ են մեր տեսակետին անմիջապես վերացնում են խախտումները։ Այսօր էլ է եղել դեպք, որ ես խոսել եմ իրենց հետ ու անմիջապես ուղղվել է սխալը։ Կան բաներ, որ օրինակ մենք երեկոյան ներկայացրել ենք, որ չկա քաղաքացիների ցուցակները, իրենք պարզաբանեցին, որ ցուցակները կար, ուղղակի այդ վահանակը, որի վրա որ փակցված էր, քամի շուռ էր տվել, իրանք ուղղեցին այդ վիճակը, մենք էլ հետո գնացինք մի քիչ հետո էլի ֆիքսեցինք, որ կար եւ մեր համար կարևորը կառուցողական աշխատանքն է եւ խախտումների վերացումն է։ Շուտով ընտրատեղամասերը կփակվեն, ինչպես կգնահատեք մասնակցությունը, արդարացրեց ակնկալիքները։ Տեսեք, ես այս պահին ունեմ 17:00-ի մասնակցությունը, բայց համեմատությունը ունեմ 14:00-ի, որը գիտեք, հիմա Վաղարշապատ համայնքը, երբ որ ունենա արդեն իրենց ղեկավարը, այլևս չի բաժանվի Էջմիածին համայնքի եւ Խոյ համայնքի, հա։ Նախորդ ընտրությունների համեմատ այս երկու համայնքներում տեղի ունեցած 14:00-ի դրությամբ իրավիճակը գրեթե կրկնապատիկ շատ է, այսինքն դա լավ լուր է, որ մեր քաղաքացիները առնվազն թվային առումով երկու անգամ ավելի քաղաքացի գնացել է ընտրությունների։ 17:00-ի տվյալները կարող եմ հայտնել մեր ունեցած եւ նախորդ դեպքում եւ այս դեպքում շատ չնչին տարբերություն կա կենտրոնական ընտրական հանձնաժողովի տված թվերին, որը կարծում եմ ընդամենը վայրկյանների, րոպեների խնդիր է, այսինքն իրենք ինչ-որ 1 րոպե շուտ կամ մենք 1 րոպե շուտ ենք հրապարակել, այդ ընթացքում եկած քաղաքացիների հաշվարկը կարա տարբերություն տա։ Մասնավորապես ընդհանուր երկու համայնքներում իրար հետ, որը ասեցի արդեն շուտով դառնա մեկ համայնք, 25374 քաղաքացի էլ մասնակցել, որը ընդհանուր ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների 36.6%-ն է։ Էջմիածին համայնքում 14978 քաղաքացի, Խոյ համայնքում 10396 քաղաքացի։ Հիշեցնեմ, որ ընտրողների թիվը 69866 էր ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերջի թարմացված տվյալների, այդ տվյալները գիտեք վերջի օրերին անընդհատ թարմացվում էին։ Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան, հետևենք ընթացքին ու արդեն քննարկության ամփոփմանը։
Հիշեցնեմ, զրուցում էի ՀԱՅԱՔՎ նախաձեռնող խմբի անդամ Արամ Պետրոսյանի հետ։